Кристаллайн, Амовджур, Патмаканах Пюриц. Чакатагракат би пахи, ефур карцесай чакатагрин санканумен аржанацнелне варцаха. Բայց մենք պիտի գիտակցենք, եւ անշուշ գիտակցում եւ հասկանում ենք, որ ուրիշ Արցախ այլևս չենք կարող ունենալ, ոչ մի բան չի կարող փոխարինել մեր հայրենիքին։ Ինչպես որ վաղը ոչ մի բան չի կարող փոխարինելու, չի կարող փոխարինել Սյունիքին, Տավուշին, Եղարքունիքին, Երևանին, Հայաստանին։ Այսօր մենք վերջապես պիտի հասկանանք, որ մեր թշնամու համար բացարձակապես նշանակություն չունի մեր քաղաքական նախասիրությունները, կուսակցական պատկանելությունը, կրոնական դավանական հայացքները, ընդհանրապես ոչ մի բան նշանակություն չունի։ Մեզ ցանկանում են վերացնել որպես տեսակ և բռնազավթել մեր հայրենիքը։ Իսկ մեր մնացորդը լավագույն դեպքում պիտի վերածվի աշխարհով մեկ սփռված նորորյա գնչուների, զուրկ արմատներից, հայրենիքից և ազգային արժանապատվությունից։ Սուրբ գիրքը ասում է, որ ամեն ինչ ունի իր ժամանակը։ Այսօր ժամանակն է վերջապես, որ բոլորս հասկանանք այս իրողությունը, և ժամանակն է, որ հենց այս իրողության շուրջ վերջապես կարողանանք համախմբվել, եթե որևէ այլ բան, անձ, գաղափարախոսություն, արժեք մեզ չի կարողանում համախմբել, երբ այնքան խորն են մեր հակասությունները, երբ որ կարծես բոլորս տարբեր ուղություններով ենք ձգվում։ Ժամանակն է վերջապես սկսենք լսել իրար, հասկանալ իրար, ներել իրար և մեր շեշտադրումը դնել մեր նմանությունների վրա, ոչ թե մեր տարբերազատումների։ Ժամանակն է վերջապես, որ Աստծո մեզ պարզված ողորմության ձեռքը բռնենք, որովհետև այս պահին մեր ներկայությունը հենց այստեղ, մեր գոյությունը այստեղ դեմ է բնության օրենքներին, որովհետև այն սխալները, որ գործել և շարունակում են գործել առ այս պահը, բացարձակապես որևէ տրամաբանությամբ չի ենթարկեցնում այն իրողությունը, որ մենք դեռ կանք և այստեղ ենք։ Աստծո ողորմությունն է, որ դեռ մեզ պահում է։ Վերջապես պիտի կարողանանք ներս մտնել դեռևս բաց Աստծո ողորմության այդ դռնով։ Այո, ծանր է մեր վիճակը, շատ ծանր է, բայց անհույս վիճակներ երբեք չկան, երբ որ ազգը համախումբ է, հույսը դնելով բացառապես իր և Աստծո վրա։ Թող Աստված պահապան լինի մեր հայրենիքին, առաջին հերթին մեր զինվորներին, որոնց շնորհիվ մենք այսօր այստեղ ենք։ Թող Աստված լուսավորի մեր բոլոր նահատակների հոգիները, և թող Աստված խաղաղություն, արժանապատիվ խաղաղություն պարգևի մեր հայրենիքին։ Պահպանիչ և հույս հավատացելոս Քրիստոս Աստված մեր, Պահիա և Պահպանիա, ընդովանիա Սուրբ և պատվական խաչիվդ Քովի խաղաղության, ազգս Հայոց, եկեղեցիս Հայաստանյաց, ըզբանակս և ըզպետականությունս մեր, և զառաչկյա կացյալ ժողովուրդս Քո, հրկյա հերևելի և հաներևույթ թշնամյաց, արժանավորյա գոհությամբ փառավորելս Քեզ ընդօր և ընդօգույթ Սրբո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։